Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժենք անթեֆերը դիքրանագերդի հայկական գիսավեր եկեղեցի գամարներն մեկ մասը։ Արեմտյան Հայաստանի մեջ խստաշունչ ցմեր է։ Սուրյո հետ սահմանահադերը թրկական 200 միավոր ռազմական մեքենա։ Արնվազն 4 թույք զինվորական զոհվեր Իդլիբի մեջ տեղի ունեցած հրաձգության հետևանքով։ Երևանի մեջ փլուզվերը քոնթի մզգիթի մեկ հատվածը։ Կոնիֆա World Football Cup 2020-ի մրցող թիմերը։ Պետերբուրգի մեջ կգործի Այվազովսկի Եվրերի խի վերածնված գդավները մուլտիմեդիա ցուցահանդեսը։ Դոկտոր Խաչիկ Մուրադյանը Facebook-ով կատարած իր քրարմամբ տեղեկացուցել է, որ անցյալ շաբաթ Խարպերտ քաղաքի մեջ տեղի ունեցած ուշքին երկրաշարժին հետևանքով քանդվել է դիքրանագերդի հայկական Սուրբ Սարգիս Կիսավեր եկեղեցի գամարներեն մեկ մասը։ Քրարման գից Մուրադյանը ներկայացուցել է լուսանգարմը, որն իր հաղորդմամբ ստացել է դեղացի Փարեկամի Մկոմե, ով չցանկացած իր անունը հանրայնացնել։ Մուրադյանը հիշեցուցել է, որ եկեղեցին արդեն տասնամյակների վեր քիչ-քիչ կքանթվի քանցակողերու գործողություններու հետևանքով։ Արեմտյան Հայաստանի մեջ խստաշունչ ցմերը շարունակում է իր իշխանության տակ պահել քրեթե ողջ տարածաշրջանը։ Հարյուրավոր բնակավայրեր դանող ճամփաները փակվեր են, որոշ վայրեր ալ ձարեր կոտրվեր են դեղացած արածույնին պատճառով։ Միան հատուկ մեքենայի միջամտությամբ հնարավոր եղած է կատարել ցույնամաքրման աշխատանքներ և ապահովել երթևեկությունը թեպի հերահոր գյուղեր։ Բյուրակնի մեջ հսկայական ցույնագույդի հետևանքով դեղի ունեցել է ցնահոսք, որն ալ մարդումը մահվան պատճառ հանդիսացեր է, իսկ նույնտեղը գտնվող երեխաները հրաշքով փրկվեր են ցնահոսքի տակ հայտնվելու վտանգ են։ Առաջիկա օրերուն եղանակիական փոփոխությունները չեն սպասվիր։ Թրկական բանակի նվազան 200 միավոր ռազմական մեքենաներ արյա զրահամեքենաների և հրասայլեր փետրվարի 2-ին հադեր է Սուրյո հետ սահմանը։ Արմեն Պրեսի հաղորդման բասոր մասին կտեղեկացնե 10-ը վկայակոչելով այլ Արաբիա հեռուստալիքը։ Նշվեր է, որ զինական շարասյուները գերթան Իդլիբի և Հալեբի նահանգներ ուղղությամբ, ինչպես նաև թրկական ուժերու հրամանատարությունը ռազմական կոդի հայտարարերը մայրուղի այն հատվածը, որ կգաբե Հալեբ և Լատակիա քաղաքները։ Աշշար Ալ-Աուսատ թերթը հայտնել է, որ Իդլիբ նահանգի հյուսիսին տեղակայված Քաֆր Լուստեն հսկիչ անցակետով սահմանահադերը թրկական բանակի արնվազն 40 հրատայլ և զրահամեքենա։ Հունվարի 28-ին նույն անցակետով Սուրիա մտերը 30 ռազմական փոխադրամիջոց, որուն շարքին 12 զրահամեքենա։ Արնվազն 4 թուրք զինծառայող զոհվեր է, եւս 9-ը վերքերը ստացել է Սուրյո Իդլիբ նահանգի մեջ անոնց ցիրքեր ու քնթագոցման հետևանքով։ Այսօր մասին փետրվարի 3-ին հայտները NTV հեռուստալիքը կդեղեկացնե Արմեն Պրեսը։ Ինչպես կբնթի Անկարան, թուրք զինվորականները քնթագոցել են սուրյական բանակի կողմէ Սարաեփ բնակավայրի շրջանին։ Ռազմական քերադեշչության մեջ ճշտել են, որ զինվորներն մեկ ու վիճակը օրհասական է։ Այստեղ նաև հայտնել են, որ թուրք զինվորականները պատասխան գրակցած են ու ոչնչացուցել են Իդլիբ նահանգի թիրախները։ Դամասկոսն առայժմ պաշտոնապես չէ մեկնաբանած տեղի ունեցածը, հաղորդել է ԴԱՍ-ը։ Փետրվարի 2-ին ժամը 16:18-ին 911 ահազանգման կենտրոն ահազանգը ստացել է, որ Երևանի Ռուստավելի փողոցին գտնվող Հողաշեն մզգիթի արդաքին բադերուն քարերը թույլցեր են և գտափվին։ Այսօր մասին կհայտնեն ՀՀԱ-ին լրատվական ծառայութենեն, սակայն բարձվել է, որ փլուզվեր է Կոնթի մզգիթի մեկ հատվածը, փրկարարները սահմանազատել են տարածքը։ Կարաբատալիո ներկայացուցիչները հանդիպում ունեցել ընդրական խումբի հետ, քանի որ անոնք այս տարի ևս կփապակին նվաճել ֆուտբոլի աշխարհի քաղաք հյուսիսային Մակեդոնիա մայրաքաղաք Սկոպիեի մեջ։ Արևելաեվրոպացիները, որոնք հայտնի են նաև Ղարաբաթյան, Ռութենի անունով և ոմանց կողմեգը թիդարգվին որպես պատմության մեջ ամենաերիտասարդ պետությունը, հայտնվելով Բիխումփեն ներս մայիսին պիտի խաղան Արևմտյան Հայաստանի, Թամիլ Էլամի և Կապիլիո Թեմ։ Հունվարի 26-ի առավոտյան Ջերսիի մեջ տեղի ունեցավ Կոնիֆա Sports.io աշխարհի ֆուտբոլի քավաթի վիճակահանությունը, որուն հետևանքով Ջերսին հայտնվեցավ A խումբի մեջ Բենջաբի, Քուրդիստանի և Ջակոսի գաղզիներուն հետ։ Հարավային Ամերիկայի Մաբուչին բիդի մրցի Մատափիլելենդի, Գերնովի և Ավստրալիո փնիկասկերու հետ, իսկ դի խումբին հայտնվել են Հարավային Օսիան, Կասկադյան, Ճապոնի, Կորեացիների և Միացյալ Թարֆուրը։ Կոնիֆան ինքնին կփնութագրե որպես ֆուտբոլի ֆեդերացիա, FIFA-ի ընթուրս գտնվող բոլոր անընկերակցություններուն համար 2020 թվականի իրադարձությունը պիտի չլա 4-րդը իր փնույթով։ 2018 թվականին 3-րդ Կոնիֆա աշխարհի քաղաքի խաղարկությունը անցավ Լոնդոնի մեջ։ Արձագանքելով վիճակահանության Չակոս կղզիներու ներկայացուցիչ Ջիմի Ֆերարը նշել է, բոլոր խումբերու մեջ ալգան ուժեղ թիմեր, սակայն մեր խումբին անգասկաց ամենաուժեղն է։ Մեր դղաները զայն արդեն կանդվանեն մահվան խումբ։ Հիշեցնենք, որ Կոնիֆա World Football Cup 2020-ը դեղի պիտի ունենա հյուսիսային Մակեդոնիա մեջ մայիսի 30-ին հունիսի 7-ը։
Նշենք, որ 1917 թվականի թեկտեմբեր 29-ին Արևմտյան Հայաստանի Երզնգայի մեջ Թուրքիա և Ռուսաստանի միջև գնքված զինաթաթարեն հետո խորհրդային Ռուսաստանի ժողովում խորիկոմ ընդունված Թուրքա-Հայաստանի մասին դեկրետով ջանցվեր է Թուրքա-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդհուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վեա ժողովի ժամանակ տաշնագից դերություներու քերակույն խորհրդի գոմը դե ֆակտո ջանցվեցավ Արևմտյան Հայաստանի պետությունը ու կառավարությունը նախագահ Պողոս Նուբարպաշայի գլխավորությամբ։ Իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի վեա ժողովի ժամանակ դե յուրե ջանցվեցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն։ Արևմտյան Հայաստանը առաջին աշխարհամարտի մարդնչող պետություններեն մեկն է։ Ան 1916 թվականի նոյեմբեր 15-ին Ֆրանսայի հետ ձևավորեց Արևելյան լեգիոնը, ուր ներգրավեցան հայ գամավորներ, այնուհետև 1919-ի փետրվար 1-ին անգեծևավորվեցավ հայկական լեգիոնը, Գիրիկյո աբակա հայկական ասկային փանագին Գորիզը։ Ֆրանսայի կողմից ադարված եւ աբաթոլեկված Թուրքիան ջանցած է Արևմտյան Հայաստանը ստորագրելով Սևրի պայմանագիրը աբաբրնակրավեց ձայն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թրքական սահմանը ներառյալ Բիթլիսի, Վանի, Էրզրումի և Դրաբիզոնի նահանգները, փաչը ջանցվեցավ ասկերու լիգային և մագի կողմէ, քանի որ անբռնակրված էր Թուրքիա կողմէ։ Հիշեցնենք, որ 1894 թվականը մինչև 1923 թվականը Արևմտյան Հայաստանի քրավյա տարածքներու հայ բնիկ բնակչությունը ենթարկվեցավ ցեղասպանության, ինչը կդարվեցավ Թուրքիա հաջորդական երեք կառավարություններուն կողմէ։ Բռնակրավիչ Թուրքիան 1932 թվականի հուլիս 18-ին դարձավ ասկերու լիգայի անդամ։ Գարինե Գանտիսան Արևմտյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքը, որ ջանցվել է Թաշնագից ուժերու կողմէ 1920 թվականին։ Սևրի պայմանագրի 90-րդ հոդվածին հիման վրա փոքրամասնություններու իրավունքները ամփոփությամբ կջանցվին Արևմտյան Հայաստանի պետության կողմէ։ Ռուսական խոշորակույն մուլտիմեդիա ցուցահանդեսը Այվազովսկի վերածնված գդավները եւ Ռերիխ վերածնված գդավներ ծովային մարտերու եւ լեռնային արշավներու աննկարագրելի ներուժով գործե Սանկտ Պետերբուրգի Լյումեր հոլը ստեղծագործարար տարածքին։ Panorama.am-ի փոխանցման փաստոր մասին գահայտնի Պետերբուրգ 2.ru-ն։ Ցուցահանդեսին ներկայացված է Նիկոլայ Ռերիխի ավելի քան 300 աշխատանք Ռուսաստանի Տաշնության տարբեր թանգարաններեն եւ Հովհանես Այվազովսկի ավելի քան 200 գդավ ռուսական եւ հայաստանյան թանգարաններ են։ Անոնց մեծ մասը ներկայացված է PS3D ցեվաչափով, ինչը թույլ կտա այցելուներուն իրենց իրեն զգալու նկարի մեջ։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ հիմի ելլերենք ստեղծագործությունը։ Մեր լացու կոցին, ասացեք ես պարտայեն, ինչ արեն, հիմի ելլերեն, ասացեք ես պարտայեն, ինչ արեն, հիմի ելլերեն, հիմի ելլերեն, երբ մեր թաշնան։ Տեսարովագյան փողջական դարպերակը ներկայցված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական կայքեչ են։ Մնացեք հաղորդությամբ։